Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես հարակից զեկուցող որպես կարող էի ավելի շատ ժամանակ տրամադրել ելույթի համար, սակայն չխոսեցի, որպեսզի իմ անձնական տեսակետները կարողանամ այստեղ հայտնել ելույթի տարբերակով ու ցավոք կուզենայի բոլորին լսեի հետո անփոփիչ անդրադառնայի, բայց ոչինչ, քանի որ արդեն ես քննչած որոշ մտքերի կարելի է անդրադառնալ ու որոշ բաներ վերջնական փորձել բացատրել։ Ես կփորձեմ մի քիչ մնալ հարցի շրջանակներում, անցած տարվա բյուջեի կատարողականի, բայց երևի չստացվի միայն այդ շրջանակներում մնալ։ Ուրեմն ինչ են ասում մեր ընդդիմադիր գործընկերները։ Տիկին Գյուրեղյանը ափսոս դալիճում չի, բայց երևի կլսի իր ելույթը սկսեց այն խոսքերով, որ անցած տարվա բյուջեի կատարողականը այն մասին էր, թե ինչպես է իշխանությունը երկիրը տանում անդունդ։ Ու սկսեց թվարկել տարբեր խնդիրներ՝ կոռուպցիայի մասին, արտագաղթի մասին, կրթության մասին, նոր հարկեր ավելացնելու մասին։ Ընդհանրապես կան թեմաներ, երբ որ խոսում է մեր ընդդիմությունը, մտածում ես կոնկրետ այս թեմաներով գոնե պիտի չխոսեն, օրինակ արտագաղթի մասին, որտեղ կան պարզ վիճակագրություն ու թվեր, ու եթե համեմատեք ինչ է տեղի ունեցել, օրինակ 90-ականներին, 2000-ականներին հատկապես ու հիմա, պիտի լռեք ուղղակի։ Կրթության մասին դաշնակցությունը ընդհանրապես իրավունք չունի խոսելու, որովհետև կրթության այն վիճակը ու գիտության այն վիճակը, որ մենք ունենք, այդ արդյունքն է այն կրթական քաղաքականության, որի պատասխանատուն հիմնականում եղել են ձեր կուսակցության անդամները։ Բայց ամենահետաքրքիրը, այս ուղղակի մասնագիտական բանը պետական պարտքի մասին ամենասիրած թեմաներից մեկն է։ Ինչ է ասում Տիկին Գյուրեղյանը, որը հետո կրկնում են մնացած բոլորը առանց թեմայի մեջ խորանալու, ասում է պետությունը, իշխանությունները կրկնապատկել են Հայաստանի արտաքին պարտքը։ Նախ առաջինը արտաքին պարտքը չեն կրկնապատկել, եթե թվերը հետաքրքիր է, ասեմ, արտաքին պարտքը 18 թվականին եղել է 5.5 միլիարդ դոլար, 2024 թվականի վերջին եղել է 6.27 միլիարդ դոլար, այսինքն անգամ 1.5 անգամ չի ավելացել։ Բայց այդքան որ խոսում ենք, որ ասենք պարտքի մասին, որ խոսում ենք, պիտի բացարձակ թվերով չխոսենք, պիտի նայեք տնտեսության մեջ ինչ կշիռ է կազմում, ինչքան ասացինք մեկը չհամաձայնեցին, ես երեք մի հատ փոքր էքսպերիմենտ արեցի, ուրեմն բացել եմ Տիկին Գյուրեղյանի հայտարարագիրը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով ներկայացված, նայում եմ 2021 թվականին Տիկին Գյուրեղյանի վարկերի մնացորդը եղել է 1 միլիոն դրամ, 2024 թվականի վերջին եղել է 23 միլիոն դրամ, այսինքն Տիկին Գյուրեղյանի պարտքային բեռը ավելացել է 23 անգամ։ Հիմա մենք կարող ենք սրա հիմա վրա ասել, որ այդ ընտանիքը վատ վիճակում է հայտնվում, կործանվում է եւ այլն։ Եթե ձեր տրամաբանությամբ նայենք, բնականաբար կարող ենք, բայց եթե մի քիչ խորնանք, կտեսնենք, որ Տիկին Գյուրեղյանը հիպոթեկային վարկ է վերցրել, բնական է ձեռբուլ, այսինքն նշանակում է իր կյանքում դրական փոփոխություն է տեղի ունեցել, ինչը շատ լավ է։ Նաեւ դա վկայում է մեկ ուրիշ բանի մասին։ Միգուցե իրան ժամանակին հիպոթեկային վարկ բանկը մերժել է տրամադրել, որովհետև եկամուտները չեն բավարարել, հիմա բավարարում են, այսինքն դա վկայում այն մասին, որ Տիկին Գյուրեղյանը ավելի վճարունակ է դարձել։ Այսինքն հարցը չի կարելի միակողմանի ներկայացնել ու մանիպուլացնել Հայաստանի։ Հույս ունեմ, որ այս օրինակից հետո բոլորիդ համար պարզ կդառնա ինչ է նշանակում պարտք, վճարունակություն, պարտքի բեռ, բայց անկեղծ ասած, որ ճիշտն ասեմ, հույս չունեմ։ Ուղղակի խնդրանքս այն է, որ մարդ ինչից որ հասկանում է, թող դրանից խոսա։ Ինչից է ենթադրել, որ պիտի վեր կենաք տնտեսությունից մինչև գինեկոլոգիա ամեն ինչի մասին բաներ ասեք ու երբ որ ուրիշ բաներին վերաբերում դա տարեք հասցրեք գինեկոլոգիայի ոլորտին։ Ես մտածում եի, որ ձեր խմբակցությունում կան падգամավորներ, օրինակ Արթուր Խաչատրյանը, որը երբեմն կբացատրի ինչ է նշանակում, բայց Արթուր Խաչատրյանը ինքն էլ մանիպուլյացիաների մեծ վարպետ է, հիմա կգա կպատասխանի։ Ես հույս ունեի, որ իրենց հետո կխոսեն, բայց ոչինչ, հետո էլի առիթ կլինի։ Ուրեմն Արթուր Խաչատրյանն ինչ է անում։ Ուզում էի այն ժամանակ ասեի, ասեցի լավ, հետո կգա բյուջեի քննարկման ժամանակ կասեմ։ Ուրեմն վերցրել է բյուջեի
4 տարվա ցուցանիշները, այսինքն ինչքան եկամուտ է հավաքվել հունվար-ապրիլ ամիսներին, համեմատել է կես տարվա 6 ամիսների կատարողականի հետ, ու ասում է տնտեսությունը կործանում է եզրին, հարկերը 30%-ով թերակատարվում, չի սպասել էլի, որ 2 ամիսներ լինին, հետո կարողանա իրար հետ համեմատել։ Հիմա կա այդ գրառումը, կխնդրեմ, որ գա պարոն Խաչատրյանը մի հատ այդ մասը պարզաբանի։ Հաջորդը ասում է մինչ բալիստիկ հրթիռները թռնում են մեր երկրի վրայով բառացիորեն, դուք ես ինչերով եք զբաղված։ Այս միտքը մի քանի հոգի կրկնեցին, պատերազմին 5 պակաս, ուրեմն մեր մոտ տարածաշրջանը վերջին մի քանի տարիներին եռում է ու մեր առջև մարտահրավերները վերջին տարիներին միշտ եղել են։ Ես ուզում հիշեցնել, որ օրինակ անցած տարի, երբ որ Տավուշի լոռու մարզերում աղետ ունենք փաստացի բնական, դուք ինչով եք զբաղված։ Ամբողջ պետական համակարգը զբաղված էր այդ աղետի հետևանքները վերացնելով, դուք կհիշեք ինչով եք զբաղված։ Կամ 22 թվականի ջերմուկի վրա հարձակման ժամանակ ինչով եք զբաղված։ Այս ընթացքում ինչքան մարտահրավերներ, խնդիրներ եղել են, ինչով եք զբաղված եղել։ Դրա համար որ ասում եք չեք հոգնել այս վիճակից, անկեղծ ասած հոգնել ենք։ Որտեղ այս տիպի որ Տիկին Վարդանն ասում է դե ունենք այնինչ ունենք այս ազգային ժողովը, հա դե ունենք այնինչ ունենք, մի յոլա կտանենք մի տարի, մինչև այդ հոգնեցությունը կանցնի։ Դուք էլ ստիպված չեք լինի այս ամեն ինչին հետևել ու հոգնել, որովհետև հուսով եմ այս դալիճում չեք լինի։ Բայց այդ բալիստիկ հրթիռների մասով որ ասում եք, ինձ գիտեք ինչն է հետաքրքիր։ Օրինակ ինձ հետաքրքիր է, այդ ո՞նց եղավ, որ Իսրայելի նման փոքր պետությունը քիչ ժամանակում կարողացավ այդպիսի գերժամանակակից տեխնոլոգիաներ ունենալու ուղարկել մեր գլխավերևով, ինչպես դուք ասում եք, Իրանի վրա, բայց մենք չկարողացանք։ Դա տեղի ունեցավ այն պատճառով, որ ասում եք, մինչ բալիստիկ հրթիռները թռնում են, դա տեղի ունեցավ այն պատճառով, որ մինչ մեր հարևան երկրները սպառազինվում էին, տեխնոլոգիաներին, գիտությանը, կրթությանը ուշադրություն էին դարձնում, դուք զբաղված էիք ամեն ինչը, ամեն պետական ինստիտուտ ապականելով, կրթությունից մինչև իրավապահ համակարգ ու ամեն ինչ, ու հույս ունեք, որ այդ պայմաններում ինչ-որ մենք կարող ենք լավ արդյունքներ ունենալ, ամենահետաքրքիր բաներից մեկն էլ այն է, որ դուք հետևողականորեն փորձում եք ամեն ինչը մատուցել հակառակողից, ոնց որ պետական պարտքի մասին ենք ասում, ասենք ինչ է տեղի ունենում, վարչապետը խոսում է ցեղասպանության մասին, այն համատեքստում, որ պետք է հասկանալ ինչու է դա տեղի ունեցել, պետք է հասկանալ ինչու մի քանի տասնամյակ լռելուց հետո այդ ամեն ինչի մասին սկսեցին խոսել, դուք դա ներկայացնում եք ցեղասպանությունը հերքել ու սկսում եք դա տարածել։ Կամ խոսում են առանձին հոգևորականների մասին, դուք դա ներկայացնում եք եկեղեցու դեմ պայքար, սկսում եք դրա մասին խոսել։ Այնպիսի տպավորություն է, որ դուք մտածում եք, որ մեր ժողովուրդը անմեղսունակ է։ Այսինքն դուք ինչ մատուցեք, իրանք այդ ամեն ինչին պիտի հավատան։ Բայց ի զարմանս ձեզ, այդպես չի, մարդիկ ամեն ինչ շատ լավ հասկանում են ու վերջում մի քիչ էլ էս ամենաթարմ թեմաներից այս ինչ ազգայնացնում եք, որ տակ թուրքերին, այն ինչ էսպես եք անում ազգային արժանապատվություն եւ այլն։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հիշել, փորձել հիշել, թե 2014 թվականին, երբ Ռուսաստանում ձերբակալվեց հայ գործարար, բարերար Լևոն Հայրապետյանը, ձեզանից որ մեկը մի բառ ասեց, հատուկ ման եմ եկել, ուրեմն մի թեթև այդ մասին խոսել է Արփինե Հովհաննիսյանը, բայց շատ զգույշ, ու եթե չեմ սխալվում, Վարան Բաղդասարյանը, էլի շատ զգույշ։ Ուրիշ ոչ մեկը չի խոսել, մեկ էլ Պարքև Սրբազանը։ Եկեղեցու կողմից հայտարարություն, չգիտեմ նման բաներ, ոչ մի արտահայտություն չի եղել։ Այդ երբ խոսքը վերաբերվում է ձեր շահերին, այդ ժամանակ հիշում եք, որ կարելի է սատար կայանում, երբ որ չէ, ու ազգային արժանապատվությունից որ խոսում եք, մեկ է խնդրում եմ նկատի ունենալ, որ անկախ նրանից ով է երկրի իշխանությունը, ով է վարչապետը, ազգային ժողովի նախագահը կամ պետական ինստիտուտներ, ու երբ պետական ռուսական ալիքներով
ինչ-որ ոչնչություն, համարձակումը Հայաստանի Հանրապետությանը տրված վարչապետի իշխանությունների հասցեին վիրավորական արտահայտություններ անել, պիտի ոչ թե ոգևորությամբ այդ տարածեք անկախ ձեր վերաբերմունքից, այլ պիտի առաջինը դուք այդ ամեն ինչը դատապարտեք ու արհամարհեք, որովհետև այդ մեր պետությանն է վնասում, ոչ թե մեզ։ Այդ ձեր տարածելը վնասում է ձեզ, այն մարդկանց, ում դուք պաշտպանում եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Արուսյակ Ջուլհակյան, համեցեք։ Փոխվել եք։ Համեցեք, Տիկին Հակոբյան։ Հասմիկ Հակոբյան, համեցեք։ Մեծարգո վարչապետ, հարգարժան